շատ լավ է, որ ես գրծում չեմ, թե չէ շատ ցուրտ կլիներ ու ես չէի կարողանա սպասել մինչև մեկը գար ինձ տաներ։ Սիրելիներս, խնդրում եմ բաժանորդագրվեք մեր ալիքին եւ շատ եմ խնդրում լայքեք ամենաշատը մեր վիդեոներին, որ դուք, որ մենք դառնանք հայտնիներ ու դուք մեր հետ գաք ու նկարվեք։ Ուրեմն ես հիմա վերցնում եմ այս գործիքը եւ քսում եմ թռչիկներս մարմնագույն գույնի։ Ես քսեցի, վերջացրեցի թռչիկներ, գեղեցիկ են, չէ՞, թռչիկներս։ Ես կքսեմ իմ աչքերը։ Ես ընտրել եմ աչքերիս համար, քսելու համար ընտրել եմ նորմալ կապույտ եւ փիրուզագույն, իրար հետ խառնած կքսեմ։ Ուրեմն, սիրելիներս, ես ավարտեցի իմ մեյքափը, նայեք սիրուն։ Քույրիկը ինձ բերեց վերմակ եւ ադեալ։ Չգիտեմ ոնց պետք է այս պայմաններում քնեմ։ Ես արդեն պատրաստվել եմ ու չգիտեմ սենց ոնց եմ քնելու այդ պուճուր քառակուսու մեջ։ Ինչպես տեսնում եք, Լիլիթը քնում է։ Ես էլ իրան եմ նկարում։ Ժողովուրդ ջան, ինչպես տեսնում եք, արդեն ժամը 5:05 է ու Լիլիթը քնած է։ Մինչև ժամը առավոտվա 8-ը, առավոտվա ժամը 8-ին նոր վերջանալու է այս չելենջը։ Ինքը հələ քնած է։ Դե ես կսպասեմ առավոտվա ժամը 8-ին։ Ինչպես տեսնում եք, 7:58 է։ Տեսա՞ք, արթնացավ։ Ժողովուրդ ջան, բարև։ Մնացել է ընդամենը 10 վայրկյան, որ վերջանա այս չելենջը, ժամը 8 գա։ 10, 9, 8, 7, 6, 5, 4, 3, 2, 1։ Ուրա, կարող ես դուրս գալ։ 8, 3, 2, 1, դուրս արի։ Չեմ տրվել, չէ՞։ Չէ։ Վերջապես։ Ցտեսություն։